John Beaver, գործանել կրիպտոնակարը, գլուխ 26-րդ, մեղք, որ մեղք չէ։ Դուք զարմացաք լսելով այս գլուխի վերնակիրը։ Գրաբաշտությունը ունի ևս մեկ կողմ, որուն մասին դագավին չենք խոսած, և այն կարելի է անվանել մեղք, որ մեղք չէ։ Մենք չենք գրնար անդեսել այն, եթե գցանկանք վերջնականորեն գործանել կրիպտոնակարը, քանի որ այն գրնա ամենեն անորսալին ըլլալ։ Եկեք սկսենք արագովմը։ Օրմը մարդմը ասավ Հիսուսին, թե որքան հրաշալի պիտի ըլլար խնջույքի երթալ Աստուծո թագավորության մեջ։ Հիսուս օգուտ քաղեց անոր թիտողութենեն և կարևոր ճշմարտություն մը հայտնեց։ Մարդմը մեծ ընթրիկ ըրավ և շատերը հրավիրեց, և ընթրիկի ժամանակ իր ձարան ուղարգեց, որ հրավիրյալներուն ասե. «Եկեք, որովհետև արդեն ամեն բան պատրաստ է»։ Եվ ամենքը սկսան մեկ-մեկ ետ քաշվել կամ արդարացումներ ներկայացնել։ Ղուկաս 14:16-18։ Այս արագի առանցքային միտքը արդարացումներ ներկայացնելն է։ Ձեզի հետ ադիգա երբեք բադահած է։ Դուք որևէ բան խնդրած եք, ինչ որ մեգեմը օգնել ձեզի երեգույթի քալ կարևոր առաջադրանք գադարել, ինչ որ հանցնարարություն կամ մեկ ուրիշ բան, և ի պատասխան թույլ արդարացումներ գլսեք։ Ինչ կնշանակեն ադոնք, պարզապես այն, որ անոնց ծրագիրները ավելի կարևոր են, քան ձեր խնդրանքը։ Ըստ էության անոնք գսեն. «Իմ քորձերը ավելի առաջնահերթ են ինձի համար, քան քուգդ»։ Հիսուսի խոսքերով այդ մարդը խորոված նրբերչիկ կամ չիպսեր չէր հյուրասիրեր, ադիգա մեծ խնջույք էր և կարևոր իրաթարցություն։ Ան կազմագերված էր ադիգա, որպեսի օրհներ իր կողմեն հրավիրվածները։ Հրավիրադոմսերը դված էին, կնքված էին և ուղարկված էին անոնց, որոնք պիտի ուզեին մասնակցիլ, բայց բոլորը պատասխանեցին արդարացումներով։ Առաջինը ասավ. «Ես արդմը ձախու արի ու պետք է, որ ելեմ տեսնեմ զանիգա, կաղաչեմ քեզի զիս հրաժարված համար է»։ Ղուկաս 14:18։ Ես կարևոր հարցումը պիտի դամ. «Միթե ակարակ քննելը մեղք է»։ Անշուշտ ոչ։ Եթե այդպես է, ես խնդիրներ պիտի ունենամ, որովհետև իմ կյանքին մեջ թեպք մի եղած է, երբ հողադարածք քննած եմ։ Այնուամենայնիվ, երբ հողադարածք քննելը ավելի կարևոր է, քան տիրոջ խոսքը, ադիգա մեղք է, մեղք, որ մեղք չէ։ Ավելի ճիշտ, ադիգա գրաբաշտություն կամ կրիպտոնակար է։ Տեսնենք, թե ինչ պատասխանեց մյուսը։ Մյուսը ասավ. «Հինգ զույգ ես ձախու արի, գերտամ, որ զանոնք փորձեմ, կաղաչեմ քեզի զիս հրաժարված համար է»։ Ղուկաս 14:19։ «Կրգին, միթե եզներ քննելը կամ ուրիշ ձևով ասելու համար քորձի համար անհրաժեշտ սարքավորումներ քննելը մեղք է»։ Անշուշտ ոչ։ «Իմ կյանքի ընթացքին ես բազմաթիվ քնումներ կատարած եմ քորձի համար»։ Այնուամենայնիվ, երբ ինչ-որ բան քննելը ավելի կարևոր է, քան տիրոջ խոսքը, ադիգա մեղք է։ Այնպես որ գրգին ադիգա մեղք է, որ մեղք չէ։ Իսկ ավելի ճիշտ, ադիգա գրաբաշտություն կամ կրիպտոնակար է։ Եկեք լսենք մեր վերջին հրավիրյալը։ Մյուսը ասավ. «Գին արի, անոր համար չեմ գրնարկալ»։ Ղուկաս 14:20։ Թույլ տվեք վերջին անգամ հարցնել. «Միթե գին առնելը մեղք է»։ Եթե այդպես է, շատ դղամարդիկ, ներառյալ ես, խնդիրներ պիտի ունենան։ Անշուշտ ադիգա մեղք չէ, այնուամենայնիվ, երբ ամուսնանալը ավելի կարևոր է, քան տիրոջ խոսքը, ադիգա մեղք է։ Գրգին ադիգա մեղք է, որ մեղք չէ, իսկ ավելի ճիշտ, ադիգա գրաբաշտություն կամ կրիպտոնակար է։ Կգարձեմ իմաստը հասկանալի է, երբ մենք կգարևոր ենք որևէ անձ, որևէ առարգա, երևույթ կամ գործունեություն ավելի քան տիրոջ խոսքը, այն, ինչ որ մեղք չէ, մեղք կդառնա։ Իմ կրիպտոնակարը բացահայտվեցավ։ Ինչպես արդեն ասի, ես սիրահարվեցա Հիսուս Քրիստոսին, երբ երկրորդ կուրսի ուսանող էի Պուրդյու համալսարանին մեջ։ 1981 թվականին մեր համալսարանի դղաներու հանրագացարանին մեջ ես ընդունեցի զինք որպես դեր։ Ես գրագով լեցված էի անոր հանդեպ։ Քանի մը ամիս հետո սկսավ ամերիկյան ֆուտբոլի հերթական խաղաշրջանը։ Ես արդեն երրորդ կուրս էի և որպես ուսանող ունեի մեր դեղական խումբի բոլոր խաղերու դոմսերը։
նախորդ երկու դարիներու ընթացքին նույնիսկ մեկ խաղ չէի գործընծուցած։ Բայց այժմ ես այնքան ոգևորված էի Հիսուսով, որ օգտագործեցի ֆուտբոլային խաղերու ժամանակը Աստվածաշունչը ուսումնասիրելու համար։ Դղաներու հանրագացարանը խաղաղ էր, քանի որ բոլորը խաղերու գերթային։ Ադիգա աղոթքի հրաշալի ժամեր անցնելու հնարավորություն էր։ Ես գվայելեի Աստուծո հետ անցուցած ժամանակը ավելի քան ամերիկյան ֆուտբոլը։ Ոչ ոք ասած էր ինձի, թուն պետք չէ ամերիկյան ֆուտբոլի խաղերու երթաս։ Իմ մտքով նույնիսկ չէր անցներ, որ խաղերու երթալը սխալ է։ Իրականության մեջ իմ ուսման վերջին դարվան ընթացքին ես քացած էի շատ խաղերու։ Անմիջապես Purdue համալսարանը ավարտելեն հետո տեղափոխվեցա Տեքսաս նահանգի Դալաս քաղաքը եւ քանի մը ամիս հետո աշխատանքի ընդունվեցա իմ եկեղեցիին մեջ, որուն անդամ դարձած էի։ Եկեղեցվում մեծ եւ աստեցիկ ըլլալու պատճառով մենք ավելի քան 400 աշխատող ունեինք։ Այդ ժամանակ Դալասի Cowboys-ները ֆուտբոլի ասկային լիգայի լավագույն խումբերեն մեկն էր։ Ես Cowboys-երու մեծ համագիր չէի, քանի որ մեծած էի Միշիգան նահանգին մեջ, բայց ամեն երկու շաբթի գլսեի մեր աշխատողներու զրույցները Cowboys-երու մասին։ Անոնք սկացմուն կորեն գքննարգեին գիրագի օրվան խաղը, վիճակագրական տվյալները, խաղի ուշագրավ բահերը եւ անշուշտ եզրափակիչ խաղերու հնարավոր արդյունքները։ Հետաքրքրասիրութենեն մեգնած սկսա դիտել Cowboys-երու խաղերը։ Ես սկսա 1-2 խաղագես է։ Ինձի հաջելի կթվար դիտել զանոնք, քանի որ անոնց խաղը շատ դպավորիչ էր։ Ադիգա եւս մեկ առավելություն գուտար ինձի։ Ես կրնայի լուրջ կեցվածք ընդունիլ եւ քննարկել խաղերը մեր գրասենյակի մյուս աշխատողներուն հետ։ Բայց ժամանակի ընթացքին իմ հետաքրքրությունը Cowboys-երու հանդեպ ավելացավ եւ խաղերը գտիդեի ամբողջությամբ։ Ես սկսա բարձրացան խոսիլ հերադեսիլին հետ, երբեմն ուրախանալով, իսկ երբեմն բորալով խաղացողներուն վրա։ Ի վերջո այն աստիճան դարվեցա ադորմով, որ ոչ մեկ խաղ կգործընցնեի եւ ոչ այլ որևէ հատված խաղերը։ Նույնիսկ խաղաշրջաններու միջև ես եւ մյուս աշխատողները գշարունակեինք քննարկել խումբի գազմը հաջորդ խաղաշրջանին մեջ եւ այն թե ինչպիսին պիտի լար անոնց խաղը։ Ես արդեն լիարժեք համագիր էի։ Իմ ոգևորության չափ չգար, երբ սկսավ հաջորդ խաղաշրջանը։ Ամեն գիրագի ծառայութենեն հետո ես շտաբելով դուն գերթայի եւ գմիացնեի հերադեսիլը, նույնիսկ առանց հագուստս փոխելու, իսկ այդ ժամանակ մենք կոստյում եւ փողկապ կգրեինք։ Ես չէի անչադվեր հերադեսիլեն, թեև անհարմար հագուստով էի եւ լոկասենյակ երթալու գարիք ունեի։ Ես չէի ուզեր գործընցնել խաղը նույնիսկ մեկ վարգյանով։ Խաղի գիսուն ընդմիջման ժամանակ ես իմ սենյակս գերթայի եւ հագուստս կփոխեի։ Եթե Լիզան ինչ-որ բանի մեջ օգնության գարիք ունենար, անպետք է մոռնար այդ մասին։ Սիրելիս Cowboys-երը կխաղան։ Մենք կճաշեինք խաղի գիսուն կամ նույնիսկ խաղեն հետո, բայց երբեք խաղի ընթացքին։ Այդ բահուն ես արդեն գիտեի խումբի բոլոր վիճակագրական տվյալները։ Ես ուշադրությամբ կուսումնասիրեի Ադոնկ եւ շարունակ կմտածեի, թե ինչպես Cowboys-երը գրնային ավելի լավ խաղալ։ Աշխատավայրին մեջ ես արդեն գվարեի բոլոր խոսակցությունները խաղերու մասին։ Եկեղեցվում մեջ գային մարդիկ, որոնք անվճար դոմսեր ունեին, եւ ես մեծ պատրաստակամությամբ կընդունեի մարզաթաշ դերթալու եւ խաղերը դիտելու բոլոր հրավերները։ Ես երբեք թույլ արդարացումներ չունեի չերթալու համար։ Եկեք անցնենք հաջորդ խաղաշրջանին։ Խաղերը սկսել են կարճ ժամանակ առաջ, ես աղոթքը ըրի, որ իմ գարձիկով շատ բարձ եւ անկարևոր էր։ Այնուամենայնիվ ես չէի պատկերացներ, որ այն պիտի փոխեր իմ կյանքը։ Իմ աղոթքը այսպիսին էր. «Դեր, կխնդրեմ մաքրե իմ սիրտը, ես կուզեմ ըլլալ սուրբ եւ առանձնացած քեզի համար, այնպես որ եթե իմ կյանքին մեջ գա այնպիսի բան, ինչ որ հաջելի չէ քեզի, կամ ավելի առաջնահերթ է քեզմե, փացահայտե եւ օգնե հերացնել ադիգա»։ Խաղաշրջանը գմոդենար ավարդին։ Եզրափակիչ խաղերուն շատ քիչ ժամանակ մնացած էր։ Ես գտիդեի որոշիչ խաղերեն մեկը։ Cowboys-երը կխաղային ընդեմ Ֆիլադելֆիո արձիվներու։ Հաղթողը պիտի մասնակցեր եզրափակիչ խաղերուն, իսկ բարդվողը դուրս պիտի մնար։
ես չէի անչադվեր հերադեսիլեն, ես նստած չէի պազմոցին, այլ գեցած էի հերադեսիլի էկրանին առջև։ Վերջին խաղագեսն էր, և խաղի ավարդին ընդամեն 8 վարգյան մնացած էր։ Կաուբոյները գբարդվեին 4 միավորով, երբ խումբը քնած հարցագման անոնց հանրահայտ հարցագողի առաջնորդությամբ։ Ես առջև յետև գքայլեի հարցագումներու ընթացքին, զայրույթեն բորալով վատ խաղի բարակային և սրդանց ուրախանալով լավ խաղի բարակային։ Խաղի անորոշ ավարդը գարձես աշխուժություն գհարաչացներ։ Հանգարց առանց որևէ նախասկուշացման աստուծո հոգին մղեց զիս աղոթքի։ Այդ անսպասելի մղումը ամբողջովին համագեց զիս. «Աղոթե, աղոթե, աղոթե»։ Ադիգա փերեր ուշքին և ձանր սկացում սրդիս խորքը։ Ես գիտեի, որ այդպիսի մղում կհառաջանա, երբ աստուծո հոգին գցանգա, որ առանցնանամ և աղոթեմ։ Ես բարձրացան ասի. «Դեր, խաղի ավարդին ընդամենը 8 վարգյան մնացած է, ես պիտի աղոթեմ, երբ այն ավարդի»։ Չնայած ադոր մղումը չթաթրեցավ և չթուլցավ։ Անցավ քանիմը վարգյան։ Թերևս ցանկալով թեթևությունը ստանալ, ես բացականչեցի. «Դեր, ես 5 ժամ կաղոթեմ, երբ խաղը ավարդի, ընդամենը 6 վարգյան մնացած է»։ Քնթագը քաուբոյներուն քովներ, ես համոզված էի, որ անոնք պիտի հաղթեին այդ կարևոր խաղը, բայց և այնպես աղոթքի մղումը չէր թուլնար, այլ ավելի գզորանար։ Ես հուսահատություն ապրեցա, չէի ուզեր ցկել խաղը և բարձրացան ասի. «Դեր, ես կաղոթեմ մինչև օրվան վերջը, նույնիսկ ամբողջ գիշեր, եթե գցանգաս»։ Ես մինչև վերջ դիտեցի խաղը։ Կաուբոյները հաղթեցին, և քանի որ խոստացած էի աստուծո, ես անմիջապես մարեցի հերադեսիլը։ Բարձրացա երկրորդ հարկ իմ աշխատասենյակը, փագեցի թուրը և ձունգի եկա քորքին վրա աղոթելու։ Բայց աղոթքի մղումը անցած էր, այլևս աղոթքի փեր չգար, նույնիսկ թեթև սկացում չգար, ես ոչինչ կսկայի։ Փորձեցի փորփոքել այդ սկացումը, ես փորձեցի աղոթել, բայց իմ խոսքերը չոր ու միաբաղաղ էին։ Շատ ժամանակ չպահանջվեցավ հասկանալու համար, թե ինչ տեղի ունեցավ։ Ես քերաթասեցի խաղը աստուծո խնդրանքեն։ Ես խոնարեցա երեսս քորքին տպցնելով և հարաչեցի. «Աստված, եթե ինչ-որ մեկը հարցներ ինձի, ով ավելի կարևոր է քո կյանքին մեջ, Աստված, թե Դալասի քաուբոյները, ես անվարան պիտի պատասխանեի, անշուշտ Աստված, բայց հազիվ նոր ես ցույց տվի, թե ով ավելի կարևոր է. Թուն ունեիր իմ գարիքը, իսկ ես քերաթասեցի խաղը, ոչ թե քեզ, կխնդրեմ ները ինձի»։ Ես անմիջապես լսեցի սրդիս մեջ. «Որդիս, ես չեմ ուզեր 5 ժամվան աղոթքի զոհաբերություն քեզ մե, ես կցանգամ հնազանդություն»։ Գյանքի որևէ ոլորտ։ Այսպիսի գրաբաշտությունը գրնա դեղ գտնել գյանքի որևէ բնակավարի մեջ։ Ես կհիշեմ թեպմը, որտեղի ունեցավ գրեթե նույն ժամանակ ինչնախորդ պատմությունը։ Օրմը առավոտ գանուխ ես կպատրաստվեի լեցնելու իմ չոր շիլան ափսեի մեջ։ Ես կսիրեմ շիլա ուդել առավոտյան, բայց այդ առավոտ լսեցի աստուծո շշնչոցը. «Ես կուզեմ, որ ձուն վերցնես նախաճաշեն»։ Ես կհիշեմ, որ գնայեի իմ շիլային և այնքան գուզեի ուդել։ Ես ասի. «Դեր, հաջորդ շաբաթ երորյա ձոմ կվերցնեմ»։ Եվս մեկ թույլ արդարացում անոր խնդրանքին չհնազանդելու համար։ Աստված ցույց տվավ ինձի, որ գերագուրը գուրք էր ինձի համար։ Ես աստուծո հետ հաղորդակցության թանգակին հնարավորություններ գործընծուցած էի, քանի որ իմ ցանկությունը գերագուրի հանդեպ ավելին էր, քան անոր ներկայությունը և խոսքը վերաբերելու ցկդումը։ Նույն կերպով, երբ ես չափեն շատ դարվեցա գոլֆով, Սուրբ Հոգին թրթեց զիս, որ իմ գոլֆի մագաններու ամբողջ հավաքածուն նվիրեմ հովիվիմը, որուն գյանքին մեջ գոլֆը սխալ դեղ չէր գրավեր։ Մեկուգես տարի գոլֆ չխաղալեն հետո, արհեստավարժ գոլֆ խաղցողիմը սրդին մեջ դերը թրավ, որ նվիրե ինձի իր գոլֆի բարականերու հավաքածուն, որ հազարավոր դոլարներ արժեր։ Ես չէի գիտեր ինչ ընել։ Ադորմե քանիմը ամիս հետո հովիվմը ինձի ասավ, որ Աստված թրած է իր սրդին մեջ մագաններու հավաքածուն նվիրել ինձի։ Ես իսկապես շփոթեցա։ Երբ ան քնած և ես մնացի մինակ, հարցուցի դիրոջը.
ինչ ընեմ ամբողջ այս հավաքածուն։ Գոլֆ խաղա, լսեցի իմ սրդին մեջ։ Բայց 1.5 տարի առաջ թուն պատվիրեցիր, որ նվիրեմ իմ բոլոր մականները։ Ես լսեցի, թե ինչպես Աստված ասավ. Գոլֆը այլևս սխալ դեղ չէ քեզի համար, այն դարձած է հանգիստի և հաջելի ժամանցի միջոց։ Ադորմե հետո և մինչև օրս ես գոլֆ կխաղամ։ Աստված հրաշալի գերբով օգտագործեց այս խաղը ինձի հանգիստ և թարմություն դալու համար։ Նույնպես այն դարձավ հարթակ գործված մարդոց փրկության առաջնորդելու, նաև իմ որդիներու, այլ եկեղեցական առաջնորդներու և մեր ծառայության գործընկերներու հետ հաղորդակցելու համար։ Իրականության մեջ Messenger International-ը ավելի քան 5 միլիոն դոլարի հանգանակություններ ստացած է միսիայի և ավետարանչական նախագծերու համար իմ ընկերներու և գործընկերներու հետ գոլֆ խաղալու շնորհիվ։ Մեր ծառայության Messenger-ի բաժակ կոչվող գոլֆի մրցույթի շրջանակներուն մեջ։ Եթե ես լիովին հրաժարեի գոլֆեն մինչև կյանքիս ավարդը, նման բան տեղի չէր ունենար։ Գոլֆը այլևս կրիպտոնակարգ չէր ինձի համար։ Ահա թե ինչպես մենք գրնանք կործել այն մեղքը, որ մեղք չէ։ Այն գրնա տեղ գտնել մեր կյանքին մեջ աշխատանքի, ծառայության, մարզանքի, փոխհարաբերություններու, հաջելի ժամանցի և նույնիսկ կյանքի առաջնահերթություններու մեջ։ Աստված կգամենա, որ մենք վայելենք այս կյանքը, իրականության մեջ Բողոս Արաքյալը զարմանալի դիտարկում մգնե։ Աստված, որ արադորեն և անդադար կմտագարարե ամեն բան մեզի համար, մեր վայելելու համար։ Առաջին Դիմոթեոս 6:17 Amplified Classic թարգմանութենեն։ Ան կգամենա, որ մենք վերաբրինք բոլոր հրաշալի օրհնությունները, որոնք տված է մեզի։ Ան կցանկանա, որ մենք վայելենք կյանքը։ Ան միայն կխնդրե մնալ առաջինը մեր առաջնահերթություններու ցուցակին մեջ, ինչ որ կնշանակե, որ ինքը և իր ցանկությունները պետք է նախապատվություն ստանան ամեն անգամ, ամեն վայրի և ամեն իրավիճակի մեջ, ոչ մեկ թույլ և նույնիսկ հիմնավոր արդարացում։ Մի գործընծենեք մեծ ընթրիքը։ Գարթանք Հիսուսի արագի ավարդը։ Մենք գարթացինք այն երեքին մասին, որոնք հրավիրված էին ընթրիքի, սակայն պատասխանեցին արդարացումներ ներկայացնելով։ Ձարան եկավ ու իր դիրոջը պատմեց անոնց ըսածները։ Այն ադեմ փարգացավ դանդերը ու ըսավ իր ձարային։ Շուտով քաղաքին հրապարակները ու փողոցները ելիր, և աղկատներն ու բագասավորները, և գաղերն ու գույրերը հոս մտցուր։ Բահմը հետո ձարան եկավ ու ուսավ։ Դեր, եղավ ինչ որ հրամայեցիր, բայց դագավին դեղ գա։ Դերը ըսավ ձարային, ելիր ճամփաներն ու ցանգերը, և կդածներդ ստիպե, որ հոս մտնեն, որպեսի դունս լեցվի։ Քանզի գսեմ ցեզի, այն հրավիրվածներեն մեկնալ իմ ընթրիքիս համը պիտի չառնե։ Ղուկաս 14:21-24։ Անկասկած այս պատմությունը Քառնուկի հարսանիքի ընթրիքին մասին է, այն խնջույքին, որ Հայր Աստված պիտի կազմագերբե իր որդին համար ժամանակներու ավարդին, որում բոլորս հրավիրված ենք։ Այնուամենայնիվ, այս պատմության մեջ կա սկզբունքը, որ կվերաբերի մեր ներկային։ Երբ Աստված կգանչե մեզ ինչ որ բանի, ինչ որ կընդհատե մեր առօրյա գործերը կամ նախասիրությունները, կնշանակե գա շատ ավելի մեծ բան, որ ան պատրաստած է մեզի համար։ Ադիգա կգոչվի Աստվածային հանդիպում, որ գավարդի մեծ ընթրիքով, և այդ խնջույքի ժամանակ մենք կստանանք անոր խոսքը, իմաստությունը, ներկայությունը, մատակարարումը, խորհուրդը, զորությունը և բազմաթիվ այլ օրհնություններ, որոնք միայն ան կռնար դալ։ Ան ինչ որ բան պատրաստած էր ինձի համար Դալասի քաուբոյներու խաղի ընթացքին։ Օրը ես պիտի գիտնամ, թե ինչ էր Ադիգա։ Համոզված եմ, ան կդավ ինչ որ մեգուն ճանապարհներու վրա և դաշտերուն մեջ, որ ստացավ այն օրհնությունը, որ նախատեսված էր ինձի համար։ Ես գործընծուցի այն։ Ես թադաբարդություն չեմ սկար այդ պատճառով, քանի որ ներում խնդրած եմ անորմե, և անոր ողորմությունը շատ մեծ է։ Այնուամենայնիվ, ես սորված եմ իմ գործած սխալներեն, այլևս չեմ ուզեր գործընծնել որևէ անակնկալ, որ ան պատրաստած է ինձի համար, կրիպտոնակարեն գարչելու պատճառով։
Երբ մենք կստանանք Աստուծո խոսքը կամ իմաստությունը ընդունելու այս անսպասելի հրավերները եւ մեկ կողմ գտնենք բոլոր արդարացումները, մենք զորություն կստանանք։ Հիշեցեք, կրիպտոնակարը միայն կդեգարացնե մեզ։ Ցավոք ոմանք կշարունակեն գրգին ու գրգին արդարացումներ ներկայացնել։ Անոնք այդպես էլ չեն դար անոր առաջին դեղը եւ հնարավոր է, որ գործընծնեն մեծ ընթրիքը։ Հույսով եմ, որ այդպես չլար, քանի որ անոր դունը դեղ գա եւ բոլորս հրավիրված ենք։ Աղոթեցեք այս բարձ աղոթքը, որ ես երի շատ դարիներ առաջ։ Հայր, ես կխնդրեմ իմ Տեր Հիսուս Քրիստոսի անունով, մաքրե իմ սիրտը։ Ես գուզեմ ըլլալ Սուրբ եւ առանձնացած քեզի համար, այնպես որ եթե իմ կյանքին մեջ գա այնպիսի բան, ինչ որ հաջելի չէ քեզի, կամ ավելի առաջնահերթ է քեզմե, բացահայտե եւ օգնե հերացնել ադիգա։ Ես չեմ ուզեր գործընծնել քուխնջույքներեն որևէ մեկը։ Գործնական քայլ։ Հույսով եմ, դուք արդեն աղոթեցիք այս գլուխի վերջավորության գտնվող աղոթքը։ Եթե ըրիկ ադիգա, Աստված պիտի սկսի գործել ձեր կյանքին մեջ հաջորդ օրերու, շաբաթներու եւ ամիսներու ընթացքին, որբեսի ավելի մոտեցնե իրեն, եւ այդ ընթացքին պիտի բացահայտի այն բաները, որոնք հերու կբահեն ձեզ իր մեջ։ Գործուն գերբով ներգրավեցեք ճիշտ հիմա, խնդրելով Աստուծմե խոսիլ ձեզի հետ որևէ բանի մասին ձեր կյանքին մեջ, որ արդարացում դարձած է, անոր խոսքերուն չարցականքելու համար։ Քրի արեք այն բաները, որոնք անգահայտնե ձեզի, եւ քանի մը վարգյան հատկացուցեք, որ աղոթեք Ադոնց համար։ Խնդրեցեք Աստուծմե հայտնել իր գարձիկը այդ բաներուն մասին եւ քրի արեք այն, ինչ որ անգսե ձեզի։ Եթե դուք չեք աղոթած այս գլուխի վերջավորության գտնվող աղոթքը, ճիշտ հիմա ժամանակ հատկացուցեք եւ մեկ ուրիշ աղոթք արեք։ Խնդրեցեք Աստուծմե դալ ձեզի հոժար եւ խիզախ սիրտ, որբեսի գարենակ ընել այդ աղոթքը։ Քրի արեք այն, ինչ որ Աստված ցույց կուտա ձեր սրտին մեջ, մինչ դուք կաղոթեք։